զրույցում հորաքույրը երեխայի նշել էր, որ իր մյուս եղբայրը, որը խոսելու հետ խնդիրներ ունի, լոգոպեդի մոտ այցելության ժամանակ անընդհատ կոկորդին է ձեռքը տարել։ Այդ մասով ինչ տեղեկություն կա կամ ինչ վարկած է շրջանառվում։ Ճիշտն ասած, այդ կոկորդի հետ կապված երևի թե, օրինակ, մեր կողմից ենթադրությունն եղել է այն, որ ինքը չի կարողանում խոսալ, հասկացրել է, որ չի կարողանում բացատրի, իրենց հարցերին չի կարողանում ամբողջությամբ պատասխանել, դա է եղել։ Ոչ թե այլ ինչ որ բան է քննարկվել կոկորդին, կոկորդը ցույց տալու հետ կապված։ Հիմնական վարկածներ կան, պարոն Սարգսյան, որոնք տալիս են իրավապահները կամ Ծառայության պետը ամենասկզբում քրեական գործ կա, տեղյակ եք, ինչ հիմնական վարկածներ են ուսումնասիրվում։ Իհարկե, քրեական գործ կա հարուցված, բայց տարբեր վարկածներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած ու այդպիսի ու այդ ուղղությամբ որոնողական աշխատանքներ, այսինքն չբացառելով ոչ մի վարկած։ Բայց մեկի վրա գոնե կենտրոնացված Ոչ, այդպիսի։ Առավել շատ որի վրա եկեն, առևանգում, սպանություն, մոլորվելու վարկած, բայց Նորից եմ կրկնում, չբացառելով ոչ մի վարկած, այդպիսի որոնողական աշխատանքներ է իրականացնում, այսինքն բոլոր վարկածները քննարկում են, բոլոր վարկածներով ուսումնասիրություն է իրականացնում։ Կատեգորիկ ոչ մի հետք չկա, պարոն Սարգսյան։ Ոչ, ոչ, որևէ հետք չկա։ Պարոն Սարգսյան, նաև երևաց տեսանկարահանումներից եւ այլն, որ ընտանիքը բավականին սոցիալապես անապահով վիճակում է գտնվում, իրենք ասում են, որ համայնքապետարանը ինչ որ աջակցություններ եղել է ամեն դեպքում։ Այս փուլում մարզպետարանը ինչ որ քննարկում կա, այս փուլում արդեն աջակցել, ինչ որ աջակցություններ ցուցաբերել, ինչ որ ծրագրեր ներառել, այս հարցը կա ձեր ուշադրության կենտրոնում։ Այո, մենք առաջիկայում իրենց որոշակի ֆինանսական օգնություն կցուցաբերենք։ Մինչև այս պահը մարզպետարան իրանք չեն դիմել, որևէ աջակցություն մեր կողմից չեն ստացել, բայց համայնքապետարանի կողմից աջակցություն ստացել են։ Լուրեր էին շրջանառում, որ մարզպետը ասել է, որ բանը մարզպետարանը աջակցությունը ցուցաբերել, բայց դա իրականություն չի, ես այդպես չեմ ասել, ասել եմ, որ տեղյակ եմ, որ համայնքապետարանը աջակցություն ցուցաբերել է, բայց մարզպետի աշխատակազմը թե աջակցություն ցուցաբերել է, թե ոչ, այդ պահին չեմ ունեցել տվյալներ, հետագայում ուսումնասիրել ենք, որ մեր կողմից որևէ աջակցություն չի տրվել այդ ընտանիքին, հաշվի առնելով, որ իրենք որևէ դիմումով, այո, մեզ չեն դիմել։ Իսկ ինչ, կներեք, ֆինանսական աջակցություն ինչի համար, գումարի տեսքով գումար եք տալու իրենց։ Մենք կարող ենք նաև, այո, գումար տրամադրել, որոշակի գումար տրամադրել վառելիքի ձեռքբերման, տնային պայմանների կամ հագուստի ձեռքբերման, նմանատիպ աջակցություն ենք Բայց դա ինչ-որ կլուծի ինչ-որ կարճաժամկետ հարց, իսկ ավելի երկարաժամկետ, ավելի հիմնարար, որ այդ վիճակից դուրս գան։ Նմանատիպ ծրագրերը արդեն ոչ մարզպետի աշխատակազմը չի իրականացնում, այլ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը։ Տեղեկություն ունեք, իրենք զբաղվում են կամ գուցե դուք տեղեկացնեք։ Մենք արդեն իրենց հետ կապի մեջ ենք, առաջիկայում կհասկանանք, թե ինչպիսի աջակցություն կարող ենք տրամադրել այդ ընտանիքին։ Այսինքն արդեն սոցիալական հարցերի նախարարությունը։ Տեսեք, իրենք այսպես թե այնպես հաշվառված են։ Իրենց սոցիալական աջակցություն տրամադրվում է։ Իրենց ընտանիքից, եթե ճիշտ եմ հիշում, երկուսը, մեկը ստանում է թոշակ, մոտավորապես թիվը կարող է ճիշտ չասեմ, մոտավորապես 60,000 դրամի մասով, երեխայի հետ կապված ստանում են 50,000 դրամ, մինչև 6 տարեկան, հաշվի առնելով, որ բազմազավակ ընտանիք է, մինչև 6 տարեկան ամսական 50,000 դրամ, մյուս կամ հորեղբայրը, կամ մյուս երեխան, որը որ, հա, երեխան, որը որ հաշվառված է, նա էլ է 60,000 դրամ ստանում, այսինքն այնպես չի, որ ընտանիքը ընդհանրապես չի կարողանում իր կարիքները հոգալ, բայց առաջիկայում կփորձենք ինչ որ մի ծրագրում ներառել, ավելի մեծ աջակցություն ցուցաբերել։ Սարգսյան, իսկ ընդհանուր իրավիճակը գյուղում ինչպիսին է, քանի որ առաջին օրը, երբ լուրը տարածվել էր երեխայի անհետացման, ծնողները նաև վախեցել էին մյուս երեխաներին տանել մանկապարտեզ։ Իրականում այդպիսի բան չի եղել, որ ծնողները վախեցել են։ Մանկապարտեզի աշխատակիցները զրուցակիցներն էին այդպես ներկայացրել։ Միգուցե որևէ մեկը այդպես ներկայացրել է, բայց ես հենց առաջի օրվանից, հենց առաջի ժամերից այնտեղ եմ եղել, ես նման բան չեմ նկատել, որևէ այդպիսի անհանգստություն գոնե մեզ չեմ փոխանցել։ Իսկ երեխայի հայրը եւ մայրը նաեւ պարբերաբար հարցաքննվում են, հրավիրվում են նաեւ ոստիկանության բաժանմունք, իրենց ցուցմունքներից որևէ բան կարող է, որը հրապարակային է իհարկե չի վնասի քննության։ Ես այդ հարցին չեմ կարող պատասխանել, հաշվի առնելով, որ իրավապահ մարմիններն են այդ գործառույթը կազմակերպում, իրենք կարող են պատասխանել այդ հարցերին։ Եվ պարոն Սարգսյան, այս թեմայից դուրս մեկ-երկու հարց։ Վերջին օրերին մամուլում տեղեկություններ էին տարածվում, որ մարզպետների շրջանում մասնավորապես փոփոխություններ են հնարավոր որ լինի եւ թիրախում դուք էիք եւ Արարատի մարզպետի անունն էր շրջանառվում։ Ինչով է պայմանավորված սա։ Չեմ կարող ասել, անկեղծ չեմ կարող ասել, նման հարց չի քննարկվել, օրակարգում չկա նման հարց։ Հեռացման հարց չկա։ Ամեն դեպքում գոնե ես նման բանից տեղյակ չեմ։ Եվ պարոն Սարգսյան, դուք կիրակի օրը մասնակցելու եք Հովհաննավանքի պատարագին հերթական։ Այո։ Իսկ մարզից մարդ տանելու եք, ինչպես եւ օրինակ Երևանի ընտրություններին մարդիկ կային, ովքեր գրել էին 25-ից 30 հոգի իմ կողմից, հիմա էլ օրինակ Հովհաննավանքի պատարագի մասնակցելու։ Ինձ թվում է, այդ այնպիսի հարց է, որ չես կարող որևէ մեկին ասել, եկեք գնանք պատարագի մասնակցենք, դա իրանց ցանկությունը պետք է լինի, որ իրենք կուզենան մասնակցեն։ Իսկ դուք ինչու եք Գեղարքունիքից հասնում Արագածոտնի մարզ։ Անկեղծ ուզում եմ մասնակցեմ, զուտ ուզում եմ մասնակցեմ այդ պատարագին։ Առաջի անգամը չեմ մասնակցել, երկրորդին ուզում եմ մասնակցել։